Այդ մասին տեղ եկացրեինք, հա, սահմանադրական դատարանի նախագահին, ի վիճակի եք անել, թե ոչ, կամ ինձ հեռախոսը համար տրամադրեք, դուք հիմա այստեղ պատնեշել եք մուտքը, հիմա դրա համար դուք այն միակ պաշտոնատար անձն եք, որը որպես խողովակ կարա հանդիսանա սահմանադրական դատարանի այլ մասն աշխատակիցների հետ զրուցելու կամ տեղեկատվություն փոխանցելու։ Կատարեք ձեր այդ պարտականությունը, փոխանցեք այդ տեղեկատվությունը։ Ես ձեզ ասեցի, ես կամ հիմա մնում եմ սպասում։